թե դա Այսօրվա ունեցածի վերաբերյալ գործընթացը վաղ առավոտից տեսանք, որ իրավաբանները արդեն Գյումրիում իրականացրեցին հերթական օպերացիան, ձեր գնահատականը նախ գործընթացի վերաբերյալ։ Ես ասեք, ես չգիտեմ իրավական կողմը հարցը, այսինքն կոռուպցիոն խնդիր ինչքանով գոյություն ունի, ինչքանով գոյություն չունի, այդ մասին չեմ ուզում որևէ մեկնաբանություն տամ։ Ես ուզում եմ մեկնաբանություն տամ նրան, ինչ որ մենք տեսել ենք։ Տեսել ենք հետևյալը. գործող վարչախմբի պարագլխի կողմից անմիջական պատվեր ազգային ժողովի անդունից, անմիջական քաղաքական պատվեր, այդ մեկ։ Երկրորդը տեսել ենք ինչպես վարչախմբի տարբեր խոսնակներ, քաղաքացիական պայմանագրի տարբեր պատգամավորներ այդ պատվերից հետո միանում են, սկսում են միանգամից սպառնալիքներ տեղալ Գյումրու քաղաքապետի հասցեին, այդ էլ ենք մենք տեսել։ Մենք տեսել ենք ոստիկանական բռնությունը ակնհայտորեն այսօր, թե ինչպես է քաղաքացիների նկատմամբ բռնություն կիրառվում, ինչպես է նստեցան անպաշտպան եւ որևէ դիմադրություն ցույց տվող քաղաքացիների նկատմամբ կիրառվում բռնություն, նրանց բերման են ենթարկում, փորձում են հիմա որոշ քաղաքացիների նկատմամբ քրեական գործեր հարուցել դիմադրության համար եւ այլն։ Եվ ես կարծում եմ, որ վարչախումբը այսպիսի գործողություններով փորձարկում է ընտրությունների նախապատրաստությունը։ Ես համոզված եմ, որ վարչախումբը գիտի, որ ինքը ընտրությունները պարտվելու է եւ փորձելու է ընտրությունների պարտությունը չեզոք հասնի բռնության միջոցով, այսինքն քաղաքացիներին ահաբեկի բռնության միջոցով, որպեսզի քաղաքացիները չկարողանան ընտրությունների վրա ազդել, որպեսզի մարդիկ մնան տունը, չգնան ընտրությունների կամ ընտրությունների արդյունքները կեղծվեն, իրանք ստիպեն մարդկանց դրա հետ համակերպվել եւ այլն։ Իրանց խաղադրույքները շատ մեծ է, իրանց տերերը դրսում, Թուրքիայում կլինի, արևմտյան այլ երկրներում, որոնք դրան աջակցում են, կարծում եմ, որ այնքան են բարձրացրել խաղադրույքները, որ վարչախումբը որոշել է ամեն գնով իշխանությունը պահպանել։ Եթե իրանց պետք լինի գնալ արյունահեղության, չեմ կասկածում, որ կգնան արյունահեղության, պետք լինի գնալ բռնության, չեմ կասկածում, որ կգնան բռնության, կեղծիքների ոնց որ այսօր են անում, չեմ կասկածում, որ գնան կեղծիքների։ Իդեպ ես ասեմ, որ այս բոլոր ձայնագրությունները եւ այլն, որ հայտնվում են, ասենք օրինակ ձայնագրությունը, որ մի քանի օր առաջ տեսանք Նաթան Սրբազանի եւ այլն։ Այս ամեն ինչ ապօրինի է, այս ձայնագրությունները չպետք է տեղի ունենան ընդհանրապես, շնորհակալություն։